Այն է եւ Լոռու մարզային գրադարանի երգչախմբերի կատարմամբ Ռաֆ Բարաթյանի խոսքերով գրված Լոռու մարզային գրադարանի հիմնով մեկնարկեց բանաստեղծ, Հայաստանի գրողների միության անդամ, գրադարանի աշխատակից Ռաֆ Բարաթյանի «Ինձ նկարել եմ ներկայիս վրա» գրքի շնորհանդեսը։ Սա բանաստեղծի 11-րդ գիրքն է, որոնցից մեկը անգլերեն-հայերեն թարգմանված ժողովածու է, 10 հեղինակային։ Գիրքը նախորդներից բովանդակությամբ չի տարբերվում։ Գիրքը նախորդներից տարբերվում է ըստ իս ոչ թե թեմատիկայով, այլ ասելիքի ձևով, նորարարություններով, նոր նորաբանություններով, այսինքն թեմաները նույնն են, բայց ասելիքի ձևն է տարբեր։ Կարծում եմ տարբեր մոտեցումներով հանդես գալը նույնիսկ հետաքրքիր կլինի ընթերցողների համար։ «Ինձ նկարել եմ ներկայիս վրա» խորագիրը պատահական չէր ընտրված։ Գիրքը պետք է լույս ընծայուեր 3 տարի առաջ։ Արցախի ժուռնալիստների միության նախագահին էր ուղարկվել Ռաֆ Բարաթյանի 100 բանաստեղծություն ու ընտրված խորագիր, որպեսզի Արցախի պետական միջոցներով գիրքը լույս ընծայուի, որից հետո բանաստեղծը կընդգրկվեր նաև Արցախի գրողների միության կազմում։ Բայց պատերազմը մկրատի պես կտրտեց ամեն ինչ, եւ ծրագիր, եւ Արցախ, եւ այն անկատար մնաց։ Հետեւաբար այդ վերնագիրը իմ հոգուն ծանրացած բեռ էր։ Եւ այս գիրքը, երբ այսօր ձեռքիս է, «Ինձ նկարել եմ ներկայիս վրա», վերնագիրը հենց արցախաշունչ է վերնագիրը, եւ ես այս գրքում, չնայած հայրենիքի թեմատիկան քիչ է, մի քանի բանաստեղծություններ են, բայց ես այս գրքով հենց հայրենիքի, մեր կորած հայրենիքի մասունքների վերադարձի մարմինն եմ տեսնում, բույրն եմ զգում։ Միջոցառման ընթացքում բանախոսները խոսեցին Ռաֆ Բարաթյանի անցած ստեղծագործական ուղու, գեղարվեստական ու բանաստեղծական մտածողության եւ գրքի կառուցվածքի մասին ու ցուցադրվեցին տեսաուղերձներ։ Բոհեմ կամերային թատրոնի տնօրենի մտահաղացմամբ «Մայրս աշխարհն է շալակած տանում» եւ «Դու երկիրս ու ես երկինքդ տամ» շարքերի բանաստեղծությունների հիման վրա երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի գրական ստեղծագործական խմբակի սաները ներկայացրին փոքրիկ բեմադրություն։ Գնում է ծոցին անտարիք հասակ ու սերմ ու բողբոջ ու երկիր հասուն։ Մի մայր ճչում է. «Ինձ էլ հետդ տար»։ Մի մայր ճչում է. «Ես էլ եմ աշուն»։ «Ինձ նկարել եմ ներկայիս վրա» գրքի մեջ են զետեղված համանուն շարքը, «Մայրս աշխարհն է շալակած տանում», «Դու երկիրս ու ես երկինքդ տամ» հայրենիքին նվիրված, «Ընծայաբույլ» անվանիներին նվիրված եւ լավատեսական սիրուն նվիրված շարքերը։ Աշխեն Սուքիասյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։